Ամեն ինչ եղել է հրապարակային դաշտում, հայց ներկայացնելը եւ այլն, ընդամենը այս փուլում մեզ մնում է խոսել դրա ընթացքի մասին։ Մենք երկու տարբեր հայցադիմում էինք ներկայացրել վարչական դատարան, որոնցից մեկը վարույթ է ընդունված, իսկ մյուսը չեմ կարող ասել ճնշման ազդեցություն է, թե այսպես իրականում դատավորի ներքին դիրքորոշում է, սակայն որոշակի խոչընդոտների ենք հանդիպում։ Առաջին հայցը, որը վարույթ է ընդունվել, վերաբերում է առհասարակ կառավարության որոշումը անվավեր ճանաչելուն, որով ըստ էության սահմանվեց ընդունելության նոր կարգ, և ի թիվս այլնի այնտեղ կային այսպես իրավական անգրագիտության հետ հատվող խնդիրներ, մասնավորապես կառավարությունը ընդունեց նոր որոշում, ուժը չկորցրեց նույն ոլորտը կանոնակարգող երկու նախորդ կառավարության որոշումները, ուժի մեջ մտնելու կարգը խախտեց, հետին թվով ընդունեց օրենք, որպեսի լեգիտիմացնի կառավարության այս որոշումը եւ այլն։ Եվ այս եւ այլ բազմաթիվ խնդիրներով պայմանավորված մենք դիմեցինք վարչական դատան, որպեսի կառավարության այդ որոշումը ճանաչվի անվավեր։ Ինչ վերաբերում է հաջորդ հայցին, ապա դրանով անվանական պահանջատեր դիմորդ շարժման անդամների վերաբերյալ կառավարության որոշման կիրառումը ճանաչել անվավեր, այդպիսի պահանջ էինք տարել։ Եվ եթե առաջին վերադարձի հետ փորձեցինք մի ձև համակերպվել, հասկանալ, որ դատարանը իրոք հայցատեսակի հետ կապված խնդիրները տեսել, որը մենք չնայած փաստաբանական թիմը չէր տեսել, սակայն չգնացինք վերաքնիչ դատան զուտ խնայելով դիմորդների ժամանակը, որը նրանք այդքան էլ շատ չունեին, և այնուամենայնիվ փոփոխեցինք հայցապահանջը, իսկ այդտեղ դատարանն նոր պահանջ դրեց մեր առջև, որ արդեն ծայրահեղ ոչ իրավաչափ է, և ավելին մեզ հիմք է տալիս եզրահանգելու, որ դատանը գործում է ճնշման տակ, մասնավորապես դատանը մեզնից հայցը վարույթ չի ընդունում այն պատճառաբանությամբ, որ անհրաժեշտ է դատանին ներկայացնել դիմորդների ներկայացրած ստորագրությունը, դիմումները։ Եվ հասկանում եք, վարչական դատան ըստ էության կոչված է ֆիզիկական անձանց համար ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ ըստ էության ձևական պահանջները ստորադասվեն և բովանդակություն ավելի բարձրանա, մինչդեռ վարչական դատարանը ինքն իրենով այսպես այնպիսի պահանջ դրեց, այսինքն տեղեկանք բեր, որ տեղեկանքը ճիշտ է մոտավորապես այսպիսի ֆորմատով, քանի որ մենք ունեինք հստակ մերժում, հա, կրթության պատասխանատուից, այդ ոլորտը համակարգող փողնախարարից, որ պահանջատեր դիմորդ շարժման մասնակիցների դիմումը մերժվում է։ Եվ այս դիմումը մենք ներկայացրեցինք դատան, դատանը մեզնից պահանջեց ներկայացնել դիմորդների դիմումը ուղղված կրթության նախարարության, ինչը աբսուրդ է։ Մենք իհարկե արդեն այս անգամ դատավորի քմաճույքով չենք առաջնորդվել և դատարանին թեև իրականում չունենք այդ դիմումը, քանի որ դիմումը ստորագրած անձին հավաքվել են նախարարության դիմաց, ստորագրել են դիմումը, մուտքագրել կրթության ԿԳՄՍ նախարարություն և դիմումը պարզապես չունենք։ Եվ եթե այս անգամ դատանը որոշի, որ ևս մեկ անգամ վարույթ չընդունի, մենք կգնանք վերաքննիչ դատարան։ Եվ սա այս ամենը ինչ վերաբերում էր իրավական գործընթացներին, և եթե մի քիչ թեման չլոկալացնենք և կենտրոնանանք պահանջատեր դիմորդ շարժման վրա, սա խոսում է այն մասին, որ իշխանությունը զգայուն գործերով այսպես տրվում է գայթակղությանը և զգայունություն ունեցող գործերով ճնշում է դատարաններին, սրա վառապացույցը հենց այս գործն է, որը իշխանության համար չափազանց զգայուն է, քանի որ այստեղ ի հայտ է գալու կառավարության թույլ տված, սրանք այլ ձևակերպում չեն կարող ստանալ, սա անգրագիտության արդյունք է։ Երբ որ ընդունվում է կառավարության նոր որոշում, երբ որ կառավարությունը որոշում է ոլորտը կարգավորել նոր ձևով, նոր իրավական ակտով, սակայն ուժը չի կորցնում հները, այնուհետև դա լեգալացնելու համար ընդունում է հետին թվերով նոր որոշումներ, ԱԺ օրենսդրական
քաղաքական փոփոխության փաթեթ է տանում, սա խոսում է անգրագիտության մասին եւ կառավարությունը քողարկելու համար սեփական անգրագիտությունը սկսում է ճնշել դատավորներին եւ այս առումով ցավով պետք է արձանագրեմ, որ գործադիրը շարունակում է թաթը պահել դատական իշխանության վրա եւ զգայուն գործերով այսպես ճնշել դատավորներին։ Իհարկե փառք Աստծո կան դատավորներ եւ նրանց թիվը քիչ չէ, ովքեր չեն տրվում այդ սադրանքներին եւ ճնշումներին, սակայն նրանց թվում էլ կան գործադիր հակվածություն ունեցող դատավորներ։